Նա սկսեմ նրանից, որ համաձայն չեմ սենյակի դուրս գալու հետ, որովհետև նա տղաների մեջ լավագույն պարողների ցանկում էր, սակայն նախագծի սկզբում ես ասացի, որ ով էլ այսօր լքի, արդեն իր միսիան կատարել է։ Սենիկը այն բոլոր շաբաթներին, որ ելույթեր ունեցել, փայլել է ուղակի, եւ նրա տեղը այսօր յուրաքանչյուր կարող էր դուրս գալ։ Ցավում եմ նրա դուրս գալու հետ, բայց մենք պետք է համակերպենք, որ յուրաքանչյուր շաբաթ արդեն կորցնում ենք Սենիկի նման լավ պարողներին։ Իսկ որպես 9-րդ գալա, ոչ առաջին հատվածը այդքան ուժեղ չէր, երկրորդ հատվածը նրանք ավելի պատրաստված էին, եւ քանի որ մնացել են նախագծի լավագույն մասնակիցները, մենք ավելի բծախնդիր ենք, որովհետեւ մեր բծախնդրությունը տալիս է որակ։